Առաջին ծրագիրը շարունակում է իր ընթացքը։ Եվ այսպես, 19-րդ դարում բելգիացի վարպետ Ադոլֆ Սաքսը նախագծել է սաքսոֆոնների ընտանիքը, եւ սաքսոֆոնի յուրավոչ ելևէջներին ու նոտաներին կծանոթանան քիչ անց։ Մեր տաղավարում այս պահին գտնվում է Հայաստանի պետական ջազ նվագախմբի առաջատար սաքսոֆոնար, երաժիշտ Դավիթ Մելքոնյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի առավոտ։ Դավիթ, ձեր կենսագրականը ուսումնասիրելիս առաջին հարցը, որ պետք է հղեմ ձեզ, ինչպես աշխատասիրությունն է, որ ձեզ այդքան հաջողակ է դարձրել, սերը դեպի աշխատանքը, որ ձեզ այդքան կորով է պարգևել, ինչպես եք կարողացել։ Ուղղակի ծնվել եք Բախտավոր Աստղի տակ։ Իհարկե շնորհակալ եմ նման մեկնաբանության համար, շատ պարտավոր է նորը։ Երևի բոլորը միասին, այն որ երաժշտական ընտանիքից եմ, ավանդույթը երաժշտությամբ զբաղվելու, սիրելու երաժշտությունը, եւ իհարկե սկզբում մեծերի ուրեմն դիտողություններով առաջնորդվելը, պարապելու ուրեմն ուղղորդելը նրանց, իսկ հետո նաեւ աշխատասիրությունը, որ դարավ երևի հնարավորության մի մաս։ Նշեցիք, որ երաժշտերի ընտանիքից եք, ով է եղել ձեր առաջին ուսուցիչը։ Երևի թե հայրս, մայրս, ովքեր շարունակելու համար ընտանեկան տոհմական ավանդույթը ինձ տարան երաժշտական դպրոց։ Այսինքն ավանդույթ է, որ շարունակական լինի այդ ամենը։ Այդպես ստացվել է, հա։ Դե երևի ես էլ, չգիտեմ, ուրիշ երևար արտահայտվածան եղել երևի։ Մի խոսքով, այդպես հաճախել եմ ընտանիքներում։ Համագործակցում եք տարատեսակ հայտնի բենդերի հետ եւ բացի դա նաեւ հանդես եք գալիս որպես մենակատար, բայց այս պահին խնդրեմ ավելի մանրամասն ձեր բենդային կյանքից։ Լավ։ Դե իմ այսպես հիմնական ամենասիրված կոլեկտիվներից, որտեղ որ աշխատում եմ եւ դա Հայաստանի պետական ջազ նվագախումն է, որտեղ արդեն 10 տարի է նվագում եմ ու սիրելի մայստրո Արմեն Հյուսնոցի ղեկավարությամբ արդեն 10 տարի է, որ Միքայելի հետ Ոսկանյան մենք մեր MVF բենդով երևի մի 20 երկիր աշխարհով մենք պատտել ենք Ասիայից մինչև Արևմուտք, Ամերիկա եւ Կանադա։ Բազմաթիվ են համագործակցություններս, շատ են լինում համագործակցություններ, նո մինչև COVID-ային այս իրավիճակը շատ էին եւ մեզ մոտ գալիս Արտասամանյան, ուրեմն ջազ եւ առհասարակ արտիստներ հայտնի, ում հետ առիթ էր լինում համագործակցելու, եւ իհարկե համագործակցություններով նաեւ արտասահմանել ենք մեկնում։ Հիմա կարծես ուզում է կյանքը նորից վերականգնվել որոշ նախապայմաններով, իհարկե ցավոք, բայց հուսանք, որ նորից կակտիվանա այդ կյանքը, եւ իհարկե հիմա ում որ չնշեմ, թող չնեղանա, որտեղ բոլորն էլ իմ շատ սիրելի գոլեգաները եւ ընկերները, բոլորի հետ էլ սերտ համագործակցության մեջ ենք հաճախակի, եւ պիտի ասեմ, որ վերջերս արդեն ինքսել եմ սկսել իմ նախագծով զբաղվել։ Նախագիծը կոչվում է Դավիթ Մելքոնյան Group, թողարկվել են 3 single-ներ այդ նախագծի շրջանակներում, եւ արդեն կամաց-կամաց խումբը ներառվում է Երևանյան համերգային ջազային կյանքում։ Նշեցիք նաև, որ հանդես եք եկել 20 երկրներում եւ 40 քաղաքներում։ Մոտավորապես թիմ եմ ասում, թե ճիշտ եմ ասում թիմ։ Նո, մոտավորապես հաստատում ամեն երկրում երկու քաղաք։ Ինչպիսի միջոցառումներ են եղել կամ ինչպիսի մրցույթներ են եղել առհասարակ գլոբալ առումով, ինչ որ հիմնականում որ երկրներն են եղել, որ դուք գնացել եք եւ ասել եք այստեղ պարտադիր պետք է լինե եւ եղա։ Երևի թե ճանապարհորդության տեսակետից այն երկրները, որտեղ դժվար թե քո կամքով հայտնվեիր, դրանք ասիական երկրներն էին, նո ըստ իմ ճաշակի ու հետարկությունների, քանի որ այդ մշակույթը կտրուկ տարբերվում է մերինից եւ բնականաբար հետաքրքիր է ուսումնասիրել անտանոթ քեզ համար փոքրինչ տարօրինակ, հա, տվածող մշակույթ, եւ գաղտնիք չէ, որ Հայաստանից եթե գործերով պիտի մեկնես կամ կարիերա ստեղծելու կամ հաստատ Ասիա չես մեկնելու, նո այդպիսի տրենդ կա ձևավորված, որ հիմնականում մեկնում են Ռուսաստան, Եվրոպա, Ամերիկա, հա, Ասիայի կողմը մի քիչ
Դրա համար կն այդ հետաքրքիր ճանապարհորդություններից կնշեմ Չինաստանը, Կորեան, իսկ կրթամշակութային, այսպես հետաքրքրությունների իմաստով բնականաբար Ասիան իր հերթին, բայց արևմուտքը բնականաբար իր կարևոր տեղն ուներ. Փարիզը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները, Կանադան եւ մրցույթներ եւ միջազգային փառատոններ։ Բավականին շատ մրցույթների դափնեկիր եք։ Որ մրցույթներն են եղել, որ երկրներում են եղել, ինչպիսի մրցույթներ են եղել եւ բացի դա նաեւ փառատոններ եւ համերգներ իհարկե։ Մրցույթների փոքրուց սկսել եմ մասնակցել, երբ նոր էի սկսել հաճախել սաքսոֆոնի, որտեղ սկզբում դաշնակահար էի, իբր պիտի լինեի, բայց չտարա դաշնակահար։ Ու մրցութային փառատոնային գործունեությունը հիմնականում ծավալում էր դասական երաժշտության ոլորտում։ Եվ պիտի նշեմ, ամենակարևորներից էր իմ մասնակցությունը Ուկրաինայում կայացած Սելմեր Փարիզ սաքսոֆոնարների եւ կլարնետահարների մրցույթին։ Սելմերը դա հայտնի եւ ամենալավ բրենդներից է, գործիք արտադրող, մասնավորապես սաքսոֆոններ, եւ այդ մրցույթն եմ կկարողանում իմ դասական ուրեմն ասպարեզում երևի ավելի ամենակարևորներից էր, որ ես մասնակցեցի եւ դառա եզրափակչի մասնակից։ Իսկ 2012 թվականին կարծես իմ մրցութային փուլը ավարտեցի բազմաթիվ մրցույթներից հետո, մասնակցելով Ռոստով, Դոնի Ռոստովում կայացած երիտասարդ ջազ կատարողների 8-րդ միջազգային մրցույթին, զբաղեցնելով առաջի տեղը։ Շարունակելով ձեր միջազգային բեմելները, պետք է նշեմ, որ 2019 թվականին հանդես եք եկել Բրյուսելում իրենց ջազ նվագախմբի հետ միասին։ Խնդրեմ ասեք, թե ինչ միջոցառում էր եւ նաեւ այդ միջոցառումը հատուկ խորհրդով էր կազմակերպված։ Այո, ուրեմն 2019 թվականին առաջարկ ստացա մասնակցելու Եվրոպայի արևելյան գործընկերության 10-ամյակին նվիրված միջոցառմանը։ Դե գիտենք, որ 6 երկրներ են, եթե չեմ սխալվում, 6 երկրներ են Եվրոպայի արևելյան գործընկերության շրջանակներում մտնում, ու պիտի ամեն երկրից մի մասնակից իբրև ներկայացուցիչ գնար, ու որոշել էին այս անգամ միջոցառումը անցկացնել ջազային երաժշտության ներքո։ Ու պիտի ամեն երկրի մասնակիցները զույգեր կազմեին մենակատարների ձևաչափով բեմի վրա, նվագեին Big Band-ի, այսինքն մեծ ջազային նվագախ Բրյուսելի Big Band-ի հետ, ու պիտի այստեղից հետաքրքիր էր կազմակերպված այն իմաստով, որ պիտի դու հետդ այստեղից տանեիր մի ստեղծագործություն, եւ երկուսով ես, նո, մեր դուետը վրացի հրաշալի դաշնակահար Պապունա Շարիկաձեի հետ էր, մենք էինք երկուսով էինք մենակատարները նվագախմբի հետ, եւ մի գործ նվագում էինք վրացական կոմպոզիտորի ստեղծագործություն, մի գործ հայկական, հա, մեր դուետը այդպես երկու համարից էր բաղկացած, եւ այդպես անում էին բոլոր 6 երկրների մասնակիցներին այդ ձևաչափներ ունեմ նախատեսված, եւ եստեղ Հայաստանը ներկայացրեցինք Արմեն Հյուսնոցի կես կատակ ստեղծագործությամբ, իսկ Վրաստանը ներկայացրեցինք, ուրեմն Գիա Կանչելի հրաշալի, ուրեմն երբ ծաղկում է նշենին ստեղծագործությամբ, մեր մշակված ժամանակակից, ուրեմն ջազային ավանդույթներով։ Իսկ արդյոք այս համագործակցությունները լավելի շատանալու են, եւ այսօր էլ արդեն ունեք հետաքրքիր մտքեր, որոնք պիտի իրագործեք։ Անպայման հուսով եմ, առաջ Աստված, երաժշտի անելիքը եւ արվեստով զբաղվող մարդու անելիքը երևի թե դա է հենց ըստեղության, ու հուսամ, որ պայմանները նորից կշտկվեն, այսինքն շրջագայելու, ճամփորդելու, որովհետև հիմա եւ հրավիրող կողմերն են քիչ թե շատ անհանգստանում իրենց խոստացած պայմաններն ապահովելու, եւ այստեղից էլ կա դժվարություններ, ուրեմն հուսամ, որ կվերականգնվեն այս on-line ձևաչափը, կրկին կվերականգնի իր դերն ու ոչ ավելին, ու որովհետև գաղափարներ շատ կան, եւ հնարավորություն դեպքում անպայման բոլորը պիտի իրականություն դարձնենք։ Նախատեսում եմ նոր եւ տեսահոլովակ
Եվ հետաքրքիր ուրեմն համագործակցություններ մի խոսքով առաջ չանցնելու։ Դավիթ, եւ մի ամփոփիչ հարց, սաքսոֆոնի բարդություններին դիրապետելու համար շնչառական գերբնական տվյալներից ուրիշ ի՞նչ նախադրյալներ են անհրաժեշտ։ Ասենք որ ամենագերբնական բանը դա երևի թե ոչ թե շնչառությունն է, այլ ցանկությունը, ինչպես ցանկացած մասնագիտության մեջ։ Այսինքն, եթե կա ցանկությունն ու սերը, կամաց-կամաց առաջանում է նվիրվածությունն ու գործը գլուխ է գալիս։ Իսկ շնչառական հատուկ մարզումներ կատարվում են, որպեսզի կարողանան կան վարժությունների, իհարկե, երբ նոր պիտի սկսես գործիքին տիրապետել, որոշակի վարժությունների շարք, բայց դա այդքան երկար փուլ չէ, այսինքն կամաց-կամաց նվագելով նաև մարզվում ես, մարզավիճակի ես բերում քեզ։ Շնորհակալ ենք շատ, որ այսօր առավոտը դիմավորեցիք առաջին ծրագրի մեր տաղավարում։ Մենք սպասում ենք ձեր նոր համագործակցություններին եւ սիրով դրանք բոլորը սիրով կլուսաբանենք։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ ենք շնորհակալ։ Այս պահին դիտենք գովազդ, այնուհետև շարունակենք եթերը։